Բարի երկու, դուք դիտում եք 30 րոպե ծրագիր է AMJ հեռուստակայանի եթերում եւ այսօր մենք խոսելու ենք Հայաստանում սահմանադրական բարեփոխումների անհրաժեշտության, ձևերի եւ ծրագրերի մասին։ Իսկ իմ զրուցակիցը 2001-2002 թվականներին Մեծ Բրիտանիայում Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան պարոն Վահրամ Աբաջյանն է, ով հիմա ուղիղ կապի մեջ է մեզ հետ Skype-ով։ Բարի ձեզ, պարոն Աբաջյան, եւ շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեր ժամանակը մեզ տրամադրելու համար։ Մեր հեռուստատողներին ուղղակի ուզում եմ ասել, որ պարոն Աբաջյանը դիվանագիտական աշխատանքի շատ մեծ փորձ ունի եւ նաեւ միջազգային կազմակերպություններին մեր աշխատել մի քանիսը ուղղակի ուզում թվարկել, դրանք շատ են, որպեսզի մեր հեռուստատողները իմանան, ովքեր որ տեղյակ չեն, որ 99 թվականին Վիեննայի համալսարանը նրան շնորել է քաղաքական գիտությունների փիլիսոփայության դոկտորի կոչում, կամ ինչպես ասում են PhD, հա։ Հայաստանի անկախացումից հետո պարոն Աբաջյանը աշխատել է արտաքին գործերի նախարարությունում, 92 թվականին Հայաստանի առաջին պատվիրակության կազմում մասնակցել է ՄԱԿ-ի 47-րդ գլխավոր ասամբլեայի աշխատանքներին, 93-94 թվականներին մասնակցել է ՄԱԿ-ի մարդու իրավունքների հանձնաժողովի աշխատանքներին որպես Հայաստանի ներկայացուցիչ, այնուհետև դեսպան, 94-ից 2008 թվականի ընկած ժամանակահատվածում աշխատել է Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության կազմակերպություն, այսինքն ԵԱՀԿ նստավայրում Վիեննա, ինչպես նաեւ առաքելություններում Բալկաններ, Կենտրոնական Ասիա, Արևելյան Եվրոպա եւ այլն, այսպես շարունակվում է։ Պարոն Աբաջյան, ես տեղյակ եմ, որ դուք, մենք զրուցել ենք նաեւ այդ մասին նախնական մեր զրույցում, սահմանադրական բարեփոխումների ջատագով եք Հայաստանում, սահմանադրական փոփոխությունների, այսպես ասենք, եւ կոնկրետ առաջարկություն ունեք, նույնիսկ գրքույկ եք հրատարակել, թե ինչ պետք է փոխվի։ Կառաջարկեմ այսօր այդ թեմայով խոսենք, թեև շատ թեմաներ կան ձեզ հետ զրուցելու, միգուցե այլ առիթով խոսենք նաև արտաքին քաղաքական հարաբերությունների եւ ներքին քաղաքական այսօրվա իրավիճակի մասին, բայց սահմանադրական բարեփոխումները կարևոր են, քանի որ դրանք, այսպես ասենք, հիմքն են այն տան, որը մենք փորձում ենք կառուցել եւ որը կոչվում է Հայաստանի Հանրապետություն։ Եվ այսպես, պարոն Աբաջյան, դուք առաջարկում եք սահմանադրական փոփոխությունների ձեր տարբերակը եւ առաջարկում եք այն անել սահմանադրի ժողովի ձևով, այսինքն սահմանադրի ժողովի ընտրությամբ։ Խնդրում եմ, բացենք մի քիչ այս թեման, ինչ է սահմանադրի ժողովը եւ ինչպես պետք է այն ձևավորվի։ Շատ շնորհակալ եմ, պարոն Սահակյան։ Նախ, եթե թույլ կտաք, ես էլ մի շատ հակիրճ նախամանով սկսեմ։ Շնորհակալ եմ, որ ի վերջո ինձ հնարավորություն ընձեռվեց մի տարի այն բանից հետո, ինչ տպագրվել է այդ գրքույկը, որ ես անվանել եմ վերլուծական ակնարկ, ի վերջո կարողանալ նաև այնտեղ արտահայտված մտքերը, որոնք ին կարծիքով թվում են կարևոր, հասցնել նաև ավելի լայն հասարակայնության ունկնդիրներին։ Երկրորդը, ցանկանում եմ ձեզ շնորհավորել նաև վերջերս տեղի ունեցած Սփյուռքի իրավունքը, ոչ թե սահմանադիր ժողովի, այլ հիմնադիր ժողովի առնչությամբ, և ձեզ և պարոն Արմեն Բարսեղյանին, որը ինչքան հետևում եմ ձեր հաղորդումները, նույնպես ակտիվ հիմնադիրներից է, և առավել ևս, որ այդ մասին մենք դեռևս կխոսենք Սփյուռքի մասին։ Հիմա անդրադառնամ ձեր հարցին, ճիշտացած այն, ինչ որ ես առաջարկում եմ, շատ ավելի կտրուկ է, քան բարեփոխությունը, քան բարեփոխումը։ Ես առաջարկում եմ նոր սահմանադրություն, ընդունել նոր սահմանադրություն։ Ինչու՞։ Գիտեք, շատերը ասում են, որ ուրեմն այս սահմանադրությունը, որը գործում է ներկայումս, կարված է Սերժ Սարգսյանի հակով։ Իմ կարծիքով դա ոչինչ չի նշանակում, որովհետև հարցը դա չէ։ Կա երկու կարևորագույն հարց, որոնք անհրաժեշտ են դարձնում նոր սահմանադրության ընդունելը։ Առաջին կարևորագույն կետը ըստ իս այն է, որ Հայաստանի և հայ ազգի զարգացման ներկայիս պայմաններում խորհրդարանային, կառավարման խորհրդարանային ձևը, խորհրդարանային համակարգը չի համապատասխանում մեր շահերին և թույլ չի տալիս դիմագրավել այն մարտահրավերները, այն ահռելի մարտահրավերները, որոնք կանգնած են հայ ժողովրդի, հայ ազգի, հայ պետության և պետականության առաջ։
Ուրեմն դա է հիմնական պատճառը Այո։ եւ կարծում եմ, որ պետք է անցնել նոր սահմանադրությունը, պետք է լինի նախագահական կառավարման, պետք է նախատեսի կառավարման նախագահական ձև, նախագահական համակարգ, որովհետեւ մենք գտնվում ենք դեռևս անցումային վիճակում։ Գիտեք, հանրապետական խորհրդարանային ձևը կարող է պատշաճ լինել այն երկրների համար, որտեղ արդեն ժողովրդավարությունները կայացել են, ունեն կայացած ժողովրդավարություն, ունեն կուսակցություններ, որոնք անցել են տասնամյակների փորձություն, եւ այն երկրները, ավելի կարեւոր է, որ չեն գտնվում այնպիսի խնդիրների եւ խնդրիների առջեւ, ինչպիսին որոնք ինչպիսի ծառացած են Հայաստանի առջեւ։ Ուրեմն հենց այդ է պատճառը, որ մեզ անհրաժեշտ է մի համակարգ, որտեղ լինի ուժեղ անհատականություն, որը կարողանա իրոք ղեկավարել։ Հիմա դուք կասեք, չէ՞, որ մենք ունենք այդպիսի ուժեղ անհատականություն, որպիսին Նիկոլ Փաշինյանն է, եւ ունենք սուպեր վարչակարգ, սուպեր վարչապետ։ Հիմա ի՞նչ տարբերություն կարող է հարցակել սուպեր վարչապետ թե նախագահ։ Տարբերությունը առելի այն իմաստով, որ վարչապետին ընտրում է խորհրդարանը, որովհետև դա խորհրդարանային համակարգ է հիմա գործում, իսկ նախագահին պիտի ընտրի ժողովուրդը, ամբողջ ժողովուրդը, եւ սա է տարբերությունը։ Հիմա անդրադառնանք երկրորդ հարցի երկրորդ մասին, թե ինչու պետք է ընտրի այդ ոչ թե խորհրդարանը այդ սահմանադրությունը, այլ ամբողջ ժողովուրդը, փաստորեն պետք է լինի սահմանադիր ժողով։ Ես գիտեմ, որ մենք այնքան էլ շատ ի վերջո ժամանակ չունենք, բայց հիմնավորելու համար կարող եմ ասել, որ այսպես է իրավիճակը, որ ես ուզում եմ ավելի շուտ մեջ բերել Պարուհի Հարիկյանի խոսքերը, եւ որ միանգամից պարզ կդառնա, թե ինչու է իմ այսպես առաջարկի իմաստը, որովհետեւ ես ինքս սա միայն իմ միտքը չէ, դա առաջարկել է մեր իրականության մեջ եւ Պարուհի Հարիկյան, եթե չեմ սխալվում։ Դուք ծանոթ եք, պարոն Աբաջան, ինքն էլ նախ համալության նախագիծ ունի պատրաստած, դուք ծանոթ եք այդ նախագծին։ Չէ, այդ նախագծին ես ծանոթ չեմ, ես ծանոթ եմ նրա հիմնավորումներին, ժողովրդավարություն մոդելին։ Այո, ճիշտ ասած, դա այնպիսի մոդել է, որը պետք է ուշի ուշով քննել, քննարկել, վերլուծել, բայց կարծում եմ, որ եւ ճիշտ ասած, ինձ թվում է, նա ի վերջո, ես հիշում եմ ձեր հարցազրույցը Պարուհի Հարիկյանի հետ, որտեղ դուք շոշափեցիք համանահդրական ժողովը շատ հպանցիկ, եւ նա չարժանգեց այդ ձեր հարցադրմանը, որովհետև հավանաբար մտածում է արդեն բացարձակ ժողովրդավարության իր մոդելի մասին, բայց ես կարծում եմ, որ կարելի է բերել նրա իսկ խոսքերը, եւ ես կուզենայի պարզապես մեջ բերել, ահա թե ինչ ասում նա. Երկրի հիմնական օրեն գրելիս օրվա իշխանությունը չպետք է դերակատարություն ունենա։ Դրա համար կայացած ազգերը նույնիսկ հատուկ մարմին սահմանադիր ժողով են ստեղծում, ինչը եղել է նաև 1918-20 թվականներին մեր հայրերի երազը եւ ԱՄԿ այն ծրագրային դերույթը 76-92 թվականներին։ Այսինքն, ներկա գործող իշխանությունները չպետք է մասնակցություն ունենան սահմանադրությունը մշակելուն։ Թե ինչ է լինում, երբ մասնակցումը, մենք շատ լավ ականացես եղանք եւ համոզվեցինք այս վերջին 30 տարիների ընթացքում, 95 թվականին սահմանադրություն, որը հետո ձևափոխվեց 2005 թվականին, հետո արդեն 2015 թվականին, այսինքն, եթե սահմանադրությունը ընդունում է տվյալ իշխանությունը, ապա այդ սահմանադրությունը իրոք ձևված է լինում այդ պահի իրավիճակին համապատասխան եւ չի արտացոլում այն հասարակության մարտահրավերները, դիմագրավելու պահանջները, որոնք պետք է արտացոլվեն սահմանադրությունը։ Այս պահի իշխանությունը փոխում է սահմանադրությունը ըստ իր հարմարեցնելով, դրա համար մենք ունեցել ենք պետք է լինի մի օրգան, որը մի մարմին, որը ավելի բարձր կանգնած քան խորհրդարանը, քաղաքական ուժը, որտեղ սահմանադրի ժողովը շատ ավելի բարձր է, եւ կան օրինակներ։ Հիմա ես չեմ ուզում երկար բարակ օրինակներ վերել, բայց ես ձեզ ասեմ, օրինակ
նույն Ամերիկան, որտեղից դուք խոսում եք, Ամերիկա Միացյալ Նահանգները ստեղծվեց հենց Սամանադի ժողովի միջոցով։ Ամերիկայում դա անվանում են Philadelphia Convention, ընդհանրապես ընդունված է Constitutional Convention։ Հիմա եթե Ամերիկայի այդ հիմնադիր հայրերը չանցկացնեին իրենց Սամանադի ժողովը և չընդունեին այդ սահմանադրությունը, որը ունի փոփոխություններ իհարկե, բայց հիմնականում մնացել է նույնը։ Եվ տեսեք, ինչ հզոր երկիր է դարձել Միացյալ Նահանգները։ Իհարկե, սա պայմաններից մեկն է, չեմ ասում, որ հենց դա է պատճառը, որ Միացյալ Նահանգները հրաժարացան, բայց դա պատճառներից մեկն է։ Կամ եթե վերցնենք Թունիսը, այնտեղ նույնպես մեծ փոփոխությունների բեկումնային պահերին, ես ընդգծում եմ բեկումնային պահեր, ոչ թե պարզապես անցումային շրջան, այլ բեկումնային պատմական պահերին, ինչը կատարվեց Թունիսում 2011 թվականին, երբ նրանք պաստորեն մերժեցին Բեն Ալիի այդ ռեժիմը, նրանք գումարեցին Սամանադի ժողով։ Եվ գիտեք, 2011 թվականին շատ արաբական, մի շարք արաբական երկրներում տեղի ունեցան հուզումներ և ապստամբություններ, բայց առի ուտես, որ պաստորեն մյուս երկրներում իրադրությունը վատթարացավ և ոչինչ չարձանագրեցին դեմոկրատական, ժողովրդական, ժողովրդավարական ուղիով ընթանալու հարցում, եթե չեմ ասում, թե ինչ դեպքեր տեղ ունեցան, և Թունիսում է, որ նրանք կարողացան մինչև հիմա պահպանել իրեն ժողովրդավարությունը և երկիրը առաջ տանել, և այս հարցում շատ մեծ դեր խաղաց են Սահմանադի ժողովը և Սահմանադի ժողովի միջոցով ընդունված սահմանադրությունը։ Այո, բերեք խոսենք այն մասին, պարոն Աբաջան, ինչպես է ձևավորվում այդ սահմանադրի ժողովը։ Այսինքն դա ազգային ժողովի նման մի կառույց է, որը ժամանակավոր բնույթ է կրում այն առումով, որ աշխատում է միայն սահմանադրության վրա։ Այդպես է։ Գիտեք ինչ, կա երկու տարբերակ, ուրեմն դուք ճիշտ եք, կա երկու տարբերակ, կա այնպեսի, նախ ընտրվում է ուրեմն այնպես ինչպես սովորական խորհրդարանը, այսինքն ժողովուրդը մասնակցում է իր պատվիրակների միջոցով, ընդ որում կարող է լինել հասարակության բոլոր խավերից այդ պատվիրակները, և կա երկու ձև, օրինակ կարող է միաժամանակ կատարել Սահմանադիր ժողովի ֆունկցիան, կարևորագույն ֆունկցիան, բայց գործառույթը, բայց կարող է նաև կատարել խորհրդարանի գործառույթը, ընդունելով ամենակարևոր օրենքները և, ասենք, բյուջեն երկրի։ Սա մի տարբերակ է, որտեղ Սահմանադիր ժողովը համատեղում է։ Կա և մի տարբերակ, որտեղ շատ կարճ ժամանակահատվածում Սահմանադիր ժողովն է, որը աշխատում է միայն սահմանադրություն մշակելու վրա և այդ ուղղությամբ։ Տեսեք, օրինակ, հենց նույն Թունիսում մտադրություն այն էր, որպեսզի իրենք ստեղծեն միայն սահմանադրության մշակմամբ զբաղվող մի մարմին, սակայն փորձը ցույց տվեց, որ այդպես չստացվեց, և այդ մարմինը սկսեց զբաղվել նաև խորհրդարանին հատուկ գործառույթներով, և տևեց մոտ երկու տարի։ Իսկ ասենք Հյուսիսային Աֆրիկայում ընդունվեց օրենք, որ պետք է լինի Սահմանադիր ժողով բացառապես, և երկու տարի ժամանակ տրվեց սահմանադրություն մշակվելու համար։ Հիմա Հայաստանի պայմաններում ես կարծում եմ, որ եթե անմիջապես հեղափոխական իրադարձություններից կամ պատմական այդ իրոք շատ կարևոր իրադարձություններից հետո կարողանային այս միտքը առաջ տանել և գումարել Սահմանադիր ժողով, կարելի էր շատ լուրջ աշխատանքի դեպքում, նպատակամղված աշխատանքի դեպքում, պաստորեն մի տարում գոնե այդ սահմանադրությունը գլուխ բերել, և մենք պաստորեն կկարողանայինք խուսափել այս բոլոր իրադարձություններից, որոնք ներկայումս այդ ճգնաժամի, սահմանադրական դատարանի շուրջ կատարվող իրադարձություններից եւ այլն եւ այլն։ Ահա, այսպես ուրեմն ընտրությունների միջոցով, և դա կախված կլիներ, ուրեմն կամ կատարում է գործառույթ միայն Սահմանադիր ժողովը,
ուրեմն սահմանադրություն ընդունելու համար, և կամ համատեղում է այս երկու գործառույթները՝ սահմանադրի ժողովի և խորհրդարանի։ Խորհրդարանի։ Այդ դեպքում խորհրդարանի գոյությունն է անիմաստ դառնում, բայց ամեն դեպքում, պարոն Աբաջան, տեսեք, մենք ունեցել ենք 3 նախագահներ և յուրաքանչյուրը բերել է իր սահմանադրությունը, համապատասխանեցրել է իր սահմանադրությունը, այսինքն իր հակով է կարել, այսպես ասենք։ Եվ հիմա վերջերս նաև Նիկոլ Փաշինյանը այդ մասին խոսեց, որ ասաց, որ չի կարելի, մոտարապես ես ուղիղ խոսքերը չեմ ասում, բայց թեև իրեն կողմ են եւ այլն, նախկինում էլ արտահայտվել են, որ սահմանադրությունը պետք է փոխել, բայց կարծես թե հետեւյալ մոտեցումն է, որ թողենք մի քիչ էլ աշխատի, չի կարելի այդպես ամեն անընդհատ սահմանադրություն փոխել, տեսնենք ինչ է ստացվում, նոր հետո կփոխենք։ Արդյոք այս պատճառաբանությունը, որ չի կարելի անընդհատ փոխել, բավարար է, որպեսզի շարունակենք այսօր գործող սահմանադրությունը պահպանել։ Շատ լավ, ես կարող եմ ձեզ ուղիղ խոսքերը մեջ բերել, որովհետև պատրաստվելով մեր հարցազրույցին, ես ուշի ուշով երկու անգամ լսել եմ պարոն վարչապետի հարցազրույցը, վերջերս ազատությանը տված հարցազրույցը, և նա ասում է հետևյալը, ուրեմն երկու միտք արտահայտեց, որոնք իրարամերժ են ըստ էության, ուրեմն առաջին ասում է, խոսում է սահմանադրության օգտին, նոր սահմանադրություն ընդունելու օգտին, որ մենք երբեք ժողովրդի լեգիտիմ քվեն ստացած սահմանադրություն չենք ունեցել և այսօր էլ չունենք։ Կարևոր է, որ լինի մի սահմանադրություն, որի օգտին ժողովուրդը իրոք գնա քվյարկի։ Այսինքն, ի վերջո ընդունում է սահմանադրության գաղափարը, բայց պատճառը, որը նա բերում է, պարոն վարչապետ, այն է, որ թող դա լինի ժողովրդի սեփականությունը, այսպես ասած ownership, ինչպես ասում են անգլերեն, թող դա լինի ժողովրդի սեփականություն, թող ժողովուրդը զգա, որ իր սահմանադրությունն է։ Եթե սահմանադրի ժողովով այս բանը չհասկացվի, ժողովուրդը միևնույնն է չի զգա, որ դա իր սեփականությունն է։ Բայց սա իհարկե բավական առաջընթաց է պարոն վարչապետի կողմից, որ ի վերջո ընդունում են նոր սահմանադրություն ընդունելու գաղափարը։ Բայց մյուս կողմից էլ նույն այդ հարցազրույցի ժամանակ ասում է հետևյալը. Խորհրդարանական համակարգը պետք է շանս ստանա, որպեսզի հասկանալ, թե ինչ համակարգ է սա։ Դե գիտեք, ես չեմ ուզում կոպիտ ինչ-որ համեմատություններ անցկացնել, բայց շանս ստանալ, գիտեք, մենք ի վերջո կներեք, բայց մենք Լաս Վեգասի խաղատանը չենք գտնվում, որպեսզի ընկնենք շանսերի հետևից և տեսնենք այս համակարգը, խորհրդարանական համակարգը կարող է արդյոք մեզ օգուտ բերել, թե ոչ, կարող է համընկնել մեր ազգային շահերին, թե ոչ, մենք չունենք դրա ժամանակը։ Եվ պատասխանելով ձեր հարցին, ասեմ, որ իհարկե ասել, որ ուրեմն ինչքան կարելի է սահմանադրություն ընդունել, սահմանադրություն կարելի է ընդունել այնքան ժամանակ, մինչև դու իրոք չունենաս իսկական ճշմարիտ սահմանադրություն, որը արտացոլում է քո նպատակները, քո շահերը, քո գաղափարախոսությունը և որը պարունակում է սոցիալ տնտեսական բարեփոխումների գրավականը։ Շատ լավ, հիմա եթե օրվա իշխանությունը, այսպես չասենք դեմ է, բայց պատրաստական չէ սկսելու այդ գործընթացը, այլ տարբերակ կա, օրինակ այդ սահմանադիր ժողովը, չգիտեմ, չասեմ պարտադրելու, բայց գոնե ինչ-որ ճանապարհներ կան օրակարգ բերելու և սահմանադրական փոփոխությունների իրականացնելու։ Ես չեմ տեսնում, որովհետև գաղափարը ինքնին, ես հասկանում եմ, որ այդ գաղափարը այնքան էլ հեշտ չի ըմբռնել, ես շիտակ եմ ասում, ասել, որ ընդունենք նախաձեռնություն հանդես կբերի ժողովուրդը, ժողովրդական լայն զանգվածները, 200,000 ստորագրություն կհավաքվի և այլն և այլն, դա կլինի ոչ ռեալ, միակ ճանապարհը այն է, որ իշխանությունները ընբռնեն, որ դա է մեր միակ ուղին, իմ կարծիքով։ Այո։ Մի բան, որ ես առաջարկել եմ, որովհետև այդ գրքույկը, որ ես մի տարի առաջ տպագրվեց, որ ես հեղինակեցի եմ տպագրվեց, ես դրանք ուղարկել եմ, դրա նմուշները ուղարկել եմ և պարոն վարչապետին, և ազգային ժողով, մի շարք պետական գործիչների, քաղաքական գործիչների, այսինքն նրանք եթե չհասկանան, որ սա իրոք կարևոր է, և որ չի կարելի ձեռնամուխ լինել բարեփոխումների, ինչպես դուք եք ասում, քայլ առ քայլ, դու չես կարողանել քաղաքական հեղափոխություն, հետո տնտեսական հեղափոխություն, հետո դատաիրավական համակարգի հեղափոխություն։ Հաճախ օրինակ են բերում, թե երբ որ ուզում են խոսել
սամանադրության եւ քաղաքական կյանքի մասին, ասում են համատում են տան հետ, տանտուն կառուցելու հետ։ Ես էլ կարող եմ համատել, որ սամանադրությունը հիմքն է, եւ երբ որ դու ծրագրում ես, երբ որ ճարտարապետը ծրագրում է կառուցել ինչ-որ տուն, նա չի ասում, նա չի ծրագրում սկզբից հիմքը, հետո առաջին հարկը, հետո երկրորդ, երրորդ, եւ նա ամբողջ գաղափարը պիտի լինի ներդաշնակ, ամբողջ գաղափարը պետք է տրվի մի անգամից, չի կարելի այդպես շարունակ ձգձգել եւ դարձնել, ինչպես իրենք են ասում, պերմանենտ տրոցկու, այսպես ասած, պերմանենտ հեղափոխությունը, որը կարող է տևել տարիներ, դա մենք մեզ չենք կարող թույլ տալ, մենք ժամանակ չունենք, մենք արդեն կորցրել ենք մի ամբողջ տարի այդ իրադարձություններից հետո, այնպես որ այդ փաստարկը անձամբ ես չեմ ընդունում։ Շատ լավ, պարոն Աբաջանի, այդ գրքույկին ես ցանոթացա, որի մասին խոսում եք եւ որը դուք ուղարկել եք նաեւ Հայաստանի կառավարությանը մեկ տարի առաջ, եթե նախորդ տարի, չէ՞, այդպես ասենք։ Այո, դա հունիսի վերջերին։ Այո, եւ այդտեղ բաժինների մեջ կա սամրադրի ժողովի մասին, միթե թեև արդեն խոսեցինք, դուք բերում եք նաեւ տարբեր երկրների փորձը, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Ռուսաստան եւ այլն, որ սամրադրի ժողովը դա անհրաժեշտություն է, եւ լիովին համամիտ եմ դրա հետ։ Եվ մյուս գլխում դուք խոսում եք նաեւ առաջարկ, ինչը պետք է փոխվել, դուք արդեն ասացիք նախագահական համակարգի անհրաժեշտության մասին, եւ այնտեղ մի գլուխ կար, որը վերաբերվում էր նաեւ Սփյուռքին, այսինքն դուք առաջարկում եք ստեղծել վերին պալաց, այսպես կարելի, կամ երկպալատանի խորհրդարան, այդպես է։ Այո, ես առաջարկում եմ դա, բայց դա բխում է, եթե թույլ կտաք, սկսեմ ազգային գաղափարախոսությունից։ Այո, այո, մի քանի կետեր է։ Դրանք շահկապված են։ Այո, ազգային գաղափարախոսություն, նախագահական կառավարում եւ երկպալատանի խորհրդան, երեք կարևոր գաղափար։ Ես առաջարկում եմ, որովհետեւ առանց գաղափարախոսության ոչինչ ընդհանրապես չի կարող լինել, ինչպես եւ աստվածաշնչում ինչու՞ է ասվում, ի սկզբանե էր բանը։ Այսինքն սկզբում խոսքներ, սկզբում գաղափարներ։ Եթե դու եւ գաղափարին է ենթարկում ամեն ինչ, գաղափարին է ենթարկում սահմանադրությունը եւ դրանից բխող օրենքները նույնպես ենթարկում են գաղափարին։ Ուրեմն ես կարծում եմ, որ եւ որն է գաղափարը՝ տվյալ երկրի, տվյալ պետության, տվյալ ժամանակահատվածի, այն ամենալուրջ մարտահրավերների շուրջն է պտտվում, այդ մասին է գաղափարը, որը պետք է այդ մարտահրավերները դիմավորի։ Տվյալ դեպքում խոսքը վերաբերում է արտագաղթին, որը մեծ չափերի հասավ, հետևաբար գաղափարի էությունն այն է, որ դրա հիմքում պետք է լինի հայրենադարձությունը, այս մասին շատերն են խոսել, ես առաջինը չեմ, հուսով եմ ոչ էլ վերջինը, եւ խոսել է ինքը Փաշինյանը, որը նշել է, որ պիտի լինի մեծ հայրենադարձություն, ցավոք սրտի առայժմ մնում է խոսք, բայց դրա իմաստը այն է, որ սա լոկ մի կոչ չէ, որ արի տուն, կամ լավ կլինի, որ դուք ամեն տարի գաք հանգստանաք, կամ անցկացնեք ժամանակ Հայաստանը, ոչ, սրա միտքը այն է, որ եթե դու ասում ես հայրենադարձություն, ուրեմն դու պետք է ստեղծես պայմաններ, դու պետք է փոխես քո ամբողջ սոցիալ-տնտեսական համակարգը, դու պետք է ստեղծես աշխատատեղեր, դու պետք է զարգտաս սոցիալական, ինչպես ասացի, տնտեսական, մշակութային եւ այլն, եւ այսինքն սա այն, այս գաղափարը, սա այն առանցքն է, որի շուրջ պտտվում է երկրի զարգացումը, ամբողջ զարգացումը, դրա համար կարծում եմ իհարկե սա շատ անհրաժեշտ է եւ պետք է ամրագրվի սահմանադրության նախաբանում կամ պրեամբուլայում։ Եթե տեսեք, օրինակ, նորից կարող եմ օրինակ վերել Ֆրանսիայի սահմանադրությունը, որը ունի ընդարձակ պրեամբուլա, մարդու եւ քաղաքացու իրավունքները, որոնք դարձել են ուղենիշ դեմոկրատական ժողովրդավարական զարգացման ուղին բռնած երկրների համար։ Հիմա ուրեմն սա գաղափարի եւ սահմանադրության մեջ այն արտացոլելու անհրաժեշտության մասին։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, այո, դա էլ շատ կարևոր մի փոփոխություն պետք է լինի, որովհետեւ իմ խորին համոզմամբ Սփյուռքահայերը պետք է մասնակցեն Հայաստանի կառավարմանը, Հայաստանի գործերին, եւ այդ մասնակցությունը չպետք է լինի լոկ խորհրդատվական, որովհետեւ այնպիսի կարծիք կա, որ պետք է կազմվի խորհուրդ, ասենք,
որ ուրեմն ես հիշում եմ նախկին Սփյուռքի, երբ որ կար Սփյուռքի նախարարություն, նախարարը ասում էր, որ կարելի է ստեղծել պալատ, երկրորդ պալատ, վերին պալատ, բայց առաջարկում էր, որ այնտեղ ընտրված Սփյուռքահայերը զբաղվեն, եթե չեմ սխալվում, հիմնադրամով, այսինքն լրիվ նեղացնում էր խորհրդատվական մարմին, այդպես, հա։ Այո, խորհրդատվական, գիտեք, մենք ունեցել ենք այդպիսի նախադեպեր, մենք ունեցել ենք համաժողովներ, որին մասնակցել են Սփյուռքահայեր, եկել են, մասնակցել են, խորհրդակցել են, արտասանել են ճարեր, բայց մինչև Սփյուռքահայերը չմասնակցեն քաղաքական որոշումների ընդունմանը, մենք չենք կարող նրանց իրոք ներգրավել և ապահովել այդ ներգաղթը և ներգրավել Հայաստանի կառուցման այդ կարևոր գործին։ Հիմա իհարկե կան այստեղ առարկություններ, խոսքը վերաբերում է այն բանին, որ եթե Հայաստանի քաղաքացին, նա խոսեն քաղաքացիների մասին, Աշուշտ, կան բատկա քաղաքացի, որ զուտ լոկ Հայաստանի քաղաքացի է, կա քաղաքացի, որ երկ քաղաքացի է, և կան Սփյուռքահայեր, որոնք քաղաքացի չեն Հայաստանի։ Հիմա եթե խոսենք քաղաքացիների մասին, որոնք բնակվում են արտերկրում, դրանք անպայման պետք է իրավունք ունեն լինելու, ընտրելու և ընտրվելու։ Այո։ Ինչու՞, որովհետև այդ բանը նախատեսում է սահմանադրությունը։ Սահմանադրության 48-րդ հոդվածը ասում է, որ ուրեմն 18-ից բարձր Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի, որի 18 տարին լրացել է, նա կարող է մասնակցել ուրեմն ընտրություններին, բացառությամբ անմեղսունակների և դատապարտվածների։ Ուրեմն եթե նորից կոպիտ պետք է մի զուգահեռ անցկացնեմ, եթե Սփյուռքում բնակվող, արտերկրում բնակվող Հայաստանի քաղաքացին զրկված է ընտրելու իրավունքից, ուրեմն նրան հավասարեցնում են կամ անմեղսունակի, այսինքն խենթի, կամ դատապարտված, հանցագործի կամ ոչագործի, այդպես ստացվում է, ես չէի ուզենա, ես կասեի արտաքսվածի, համատությունը կոպիտ գուցե թվա, բայց դա այդպես է ստացվում, նոր կատեգորիա է, արտաքսված, արտաքսվածի, արտաքսվածի, ավելի վատ։ Մի խոսքով, ինչ առարկություններ կան սրադեմ, կան առարկությունը, որ լսել եմ հարցազրույցներ, որ ուրեմն նրանք կարող են ընկնել ազդեցության տակ այդ երկրի, ընդունենք Ռուսաստան, հիմնականում Ռուսաստանի օրինակն են բերում, բայց այստեղ ինչ է ստացվում, դու անում ես ենթադրություն, դա ենթադրական, ի վերջո ենթադրություն է, այո, մենք կարող ենք ասել մեծ հավանականությամբ, որ թերևս Ռուսաստանի իշխանությունները կամ այնտեղ Սփյուռքի ղեկավարները փորձեր անեն ուղղորդելու Ռուսաստանում բնակվողի որոշումը, ընտրական որոշումը, բայց դա մի լոկ ենթադրական մի եզրակացություն է, այն դեպքում, երբ որ մենք ունենք փաստը, մենք ունենք սահմանադրությունը, որը տվյալ դեպքում կոկտորեն ոտնահարվում է։ Այո, եւ ի վերջո կա նախադեպ, պարոն Աբաջան, մինչև 2003 թվականը ընտրել են, այդպիսի նախադեպ չի եղել։ Այո, այո, բայց նույնիսկ եթե մենք դա մոռանանք, նրա այդ փաստարկը ինձ թվում է տեղին չէ։ Մյուս փաստարկը այն է, որ ուրեմն նրանք կարող են իրենց կաշվի վրա չզգալ ուրեմն այդ քաղաքական որոշումների հետևանքները, այսինքն գտնվում են դրսում, դե ինչ կլինի, կլինի, հիմա եթե այդպիսի որոշումներ լինեն, ես այդպես եմ հասկանում, սխալ որոշումներ լինեն, հետո արդեն ժողովուրդը դրանից տուժի, իրենք դրսում են և իրենց կաշվի վրա չեն զգա, դա ես նույնպես չեմ ընդունում, որովհետև միթե իրենց ուրեմն կարելի այդպես մոտենալ, երբ մենք գիտենք, թե Ղարաբաղյան շարժման ժամանակ ինչքան մարդիկ մեկնեցին կռվելու, ինչքան օգնություն եկավ, և օգնությունը շարունակվում է, ասենք կարող է, և ոչ միայն հարցը չի գնում միայն մեծահարուստների մասին, սովորական մարդիկ, այն մարդիկ, որոնք գտնվում են դրսում, նրանք նույնպես շարունակում են օգնել և իրենց կաշվի վրա դրածվում են, ասենք մի ուրիշ օրինակ բերեմ, եթե խոսքը վերաբերում նաև պարտականություններին, ասենք ծառայելուն, եթե
մեկը բնակվում է արտերկրում եւ նրա որդին ծառայում է բանակում, հասկանալի է, որ նա չի կարող անտարբեր լինել, թե ինչ են կատարվում երկրում եւ այլն եւ այլն, այսինքն այս սա նույնպես ես անձամբ ես չեմ ընդունում։ Անհիմն է։ Եվ նաեւ մեկ այլ բան են բերում, ասելով, որ գիտեք ինչ, ակնարկելով, այսպես ասենք, որ այսինչ երկրի շպիոնը, օրինակ, կարող է ընտրվել, օրինակ, երկրի պրեզիդենտ կամ, չգիտեմ, ազգային ժողովի պատգամավոր եւ այլ եւ այլն, կամ օրինակ կարող է այսինչ երկիրը հանրաքվեի դնել եւ Հայաստանը միացնել օրինակ Ռուսաստանին։ Դա էլի ձեր ասած այդ ենթադրություններն են, ասեմ, ուրեմն այդ պատկերացրեք իրավիճակ, ինչ կարող է լինել։ Այդ հանրաքվեի հարցը պետք է գրանցված լինի կենտրոնական ընտրական հանձնաժողով, կամ այդ թեկնածուն, որ ասես ձեզ կարող է լինել շպիոն, նա պետք է գրանցվի կողմից, չէ՞։ Եթե շպիոնա, մի գրանցեք։ Ինչպես կարող են ձեզ պարտադրել դրսից։ Այսինքն արհեստական ինչ որ պատճառաբանություններ են բերում, բնական է, հուսով եմ մեր բացատրությունները։ Եվ այստեղ կարևորը գիտեք ինչն է, կարևորը դա նախ այն ինչ որ դուք ասում եք, ավելի գիտա ֆանտաստիկ ժանրը հիշեցնական իրականություն։ Եվ կարևորը, որ մենք դա ամրագրված է համանդրությունում։ Այո։ Հիմա լավ վատ այդ համանդրությունը գոյություն ունի, եւ մենք առաջ ենք շարժում այդ համանդրությամբ։ Եվ այդտեղ դա ամրագրված է, ուրեմն եթե դու պաստորեն զրկում ես քաղաքացիներին ընտրելու իրավունքից, դու պաստորեն կոպտորեն խախտում ես համանդրությունը, դա փաստ է։ Հիմա ընտրվելու իրավունքը դուք ասացիք երկպալատ պարլամենտ, ես այո այդ բանը առաջարկել եմ։ Գիտեք, այս բոլորը նորություն չեն, կա օրինակ, ես կարող եմ բերել մի օրինակ, շատ գուցե ոմանք այսպես արամարանքով վերաբերվեն այդ օրինակին, որովհետև բերել եմ օրինակ աֆրիկյան երկրից, որը չգիտես ինչի, այդ երկրները շատերը համարում են հետամնաց, թեր զարգացած եւ այլն եւ այլն, բայց արի ու տես, որ որոշ կետերում նրանք բավական առաջ են գնացել, օրինակ Սենեգալը։ Սենեգալը ունի, ունեցել է երկու պալատ, հետո եղան համանդրական փոփոխություններ եւ մնաց մի պալատ, եւ այդ պալատում ուրեմն կա 165 պատգամավոր, այդ 165-ից 15-ը ընտրվում են Սփյուռքից, իրենց Սփյուռքից։ Այո։ Պաստորեն օրինակներ կան, ես կարող եմ շատ օրինակներ բերել։ Եվ հիմա պարզապես չեմ ուզենա շատ լավ, չէ։ Շատ լավ, մեր ժամանակը արդեն մոտ է մի ավարտին, պարոն Աբաջան, բայց մենք կարծում եմ առաջիկայում, օրինակ մյուս շաբաթ պետք է այլ թեմաներով էլ զրուցենք, դարձյալ հենվելով համանդրական, հիմնավորելով համանդրական փոփոխությունի անհրաժեշտությունը, դատա իրավական համակարգ, արդարադատության այդ համակարգ եւ այլ եւ այլն, բավականին շատ թեմաներ կան, որոնք հիմնավորում են, մենք մեր նախնական զրույցի ընթացքում այդ մասին խոսել ենք, թերևս ավելի մանրամասն այդպես անդրադարձ կատարենք եւ նաեւ հիմնավորենք։ Իսկ այսօր ուզում եմ սահմանափակվենք այսօր այսքանով եւ ասեմ, որ պարոն Աբաջանի գրքույկը, եթե ինքը դեմ չէ, մենք կարող ենք տեղադրել հենց YouTube-ում եւ սոցիալական ցանցերում, մարդիկ կարող են ավելի մանրամասն ծանոթանալ այդ օրինակներին, որի մասին դուք խոսեցիք, եւ տեսնենք քննարկումների արդյունքում, հետո կշարունակենք։ Պարոն Աբաջան, ոչ միայն դեմ չեմ, այլ ձեզ կանխապ շնորհակալություն եմ հայտնում, եւ այո, ցավոք 30 րոպեներում ընթացքում հնարավոր չէ այս ամբողջ թեման բացել, բայց մեր հնարավորությունները չեն սահմանափակում եւ կառաջարկեմ մեկ շաբաթ անց վերադառնալ թեմային։ Շատ լավ, շնորհակալություն եւ հաջողություն։ Շնորհակալություն, պարոն Աբաջան, սիրելի հեռուստատեսողներ, ցավոք մեր ժամանակը սպառվեց, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Մեծ Բրիտանիայում Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան 2001-2002 թվականներին եւ քաղաքական գիտությունների թեկնածու Վահրամ Աբաջաններ, մենք կհանդիպենք առայժմ։